Պարոն նախագահ բարեզես, պարոն Հակոբյան բարեզես, նախ ներկայանամ Սարգիս Մարտիրոսյան, Հայկական ատոմային էլեկտրակայան ՊԱԿ բաժնետիրական ընկերությունում 4 արդեն 5 տարի աշխատում եմ որպես առաջատար իրավախորհրդատու, քանի որ այս ամենը ցուցադրվելու է տարբեր ալիքներով, որպեսզի տարբեր տարաձայնությունների խնդիր չառաջանա, ով էր հարց տվողը, ներկայանամ։ Ինքս արմատներով գարդմանցի եմ, գարդմանած Լեռնաշխարհի Չարդախլու գյուղից։ Երեք ներկա եմ եղել զորականի ձեր հավաքին և պատրաստվում եմ ներկա լինել նաև, որ բնակվում եմ Արարատի մարզի Խաչպար գյուղում, Մասիսի հավաքին և Վարդենիսի հավաքին, որպեսզի այլ բաներից խուսափենք հիմա։ Բայց ստեղից եք։ Աշխատում եմ Մեծամորում, ատոմակայանում։ Իմանալով այսօր ձեր այսօրվա հավաքի մասին, երեք հարցս չեմ ձևակերպել, այսօր հարցս կձևակերպեմ որպես, ինչպես դուք նշեցիք, որ հարցը տանք տեղականից, տեղական խնդիրներից, փորձեմ ձևակերպել տեղական խնդիրներով, բայց սկզբից նշեմ հիմնական խնդիրը։ Այսօր Հայաստանում ու ամբողջ հայերին մի հարց է հետաքրում, որ Օսմանուն չմտնի մեր տարածք, զենքը ձեռքին հայ զինվորին չծեցի ու գերի չտանի։ Ինչ կարճ ժամանակամիջոցում եք տեսնում այս հարցի լուծումը ամսի 20-ից հետո, դիտավորյալ չեմ նշում ձեր ընտրվելու դեպքում, որովհետև դրանում վստահ եմ։ Սա ամենակարևոր խնդիրն է, նոր մնացած հարցը, բանակցային հարցը, դա այլ հարթություն է, դա այլ մասնագիտական խնդիրներ են, դրան չեմ անդրադառնում, և որպես Մեծամորը, որ համարվում է էներգետիկ քաղաք, ունենք ատոմակայան, ինչպես դուք եք ձեր բազմաթիվ հանդիպումներում նշում, որ մենք մեր այսօրվա կառավարությունը գնացել է նրան, որ բոլոր հիմնականում խոշոր նախարությունները միացրել է մեկը մեկի տակ ու բոլորը բոլորից անջատված են, այս հիմնականում ես լսել եմ, որ խոսել եք գյուղնախարության ոլորտից, ինքս նաև բացի իրավաբան լինելով զբաղվում եմ գյուղատնտեսությամբ, իմ հարցը դրան չի ուղված, իմ հարցը ուղված է էներգետիկ ենթակառուցվածքային տարածքային նախարարությանը, որ այսօր միացված է տարածքային նախարարությանը, և մեր ոլորտի պատասխանատուն, այսօրվա պատասխանատուն պատմաբան է, ձեր կադրային քաղաքականությունը ինչպես է լինելու, ինչպես եք որոշելու, ում եք նշանակելու, և էներգետիկայի հետ կապված խնդրում եմ մի փոքր ավելի բաց խոսեք։ Հասկանալ եմ։ Շնորհակալություն։ Առաջինը բանակի վերաբերյալ, այդ հարցը հնչում է գրեթե բոլոր հանդիպումների ժամանակ, մենք ստիպված ենք նույն հարցի վերաբերյալ տալ նույն պատասխանը, ուղղակի։ Բանակի առումով մեր ժամկետները մեկ տարի բանակի կարգապահություն, համալրում, պայմանագրայինի թվի աճ, սահմանում ավելի կահավորում սահմանի, ավելի խիտ տեղադրում, դիրքավորում, այլ կերպ մենք ուղղակի ներկայվիճակը նույնիսկ չենք կարողանալու պահել, և երեք տարվա ընթացքում սպառազինության համալրում կորուստում մեծ էր, և կարծում եմ, որ սա բավական իրատեսական է, կփորձենք ավելի արագ անել, բայց սա է։ Ինչ վերաբերվում է էներգետիկ նախարարի և ձեր օրինակին, թե պատմաբանը այսօր էներգետիկ համակարգ է ղեկավարում, նույնը այդպես է, առողջապահությունը իրավաբան է համակարգում ղեկավարում, մեր պրոբլեմների մի զգալի մասը գալիս է նրանից, որ մասնագիտական գիտելիքները հարգիչ են այսօր, ընդհանրապես չկա գյուղնախարարություն, չեմ էլ հասկանում, ոչ մեկը չգիտի, թե ով ատեղ պատասխանատուն, ով է պատասխանատու մշակույթի համար, ով է պատասխանատու այլ ոլորտների համար, ամեն ինչ խառնեցին։ Հիմա էներգետիկան, մենք էներգետիկան, գիտեք, մարդիկ երևի լավ չեն հիշում, բայց մենք ունեցել ենք մի խայտառակ վիճակ, կուտակված պարտքեր և գազի դիմաց, հոսանքի դիմաց, ընդհանրապես 98 թվականին։ Եվ այդ համակարգը, ուղղակի էներգետիկ ամբողջ համակարգը մենք բերել ենք շատ առողջ իրավիճակի մոտ 1-1.5 տարվա ընթացքում։ Հիմա մեր ծրագրերը էներգետիկայում հետևյալն էր։ Մենք կարող ենք դառնալ հարթակ, էլեկտրաէներգիա արտադրության հարթակ տարածաշրջանի համար։ Մենք ունենք ավելցուկ հզորություններ, որոնք շատ ավելի են, քան մեր սպառման կարիքները, մեր էներգետիկ հզորությունները
Համենանդեպս միջև վերջերս մոտարապես 50%-ով են ծանրաբերված։ Եվ ավելացել է լրացիչ զորություն ռազդանի 5-րդ բլոկը, որը լիարժեք չի շահագործում մեկ պատճառով, էլեկտրական գիծը, որը վաղուց պետք է կառուցված լիներ, 3-րդ էլեկտրական գիծը, որը կապում է մեզ Իրանի հետ, չկառուցվեց։ Հիմա ոնց որ շինարարությունը նոր-նոր փորձում են առաջ տանել։ Իսկ նշանակում է, որ ընդհանրապես ենթակառուցվածքները դա տնտեսության ողնաշարն է։ Երբ որ մի ներդրող մի երկրում, զարգացող երկրում ուզում է ներդրումներ անել, առաջինը ինչ հարցնում է, հոսանքի կայուն մատակարարում կա թե չկա, ինչպիսի տարիֆներ են, եւ այդ տարիֆների քաղաքականությունը ինչքանով է կանխատեսելի, այսպես ասենք, երկարատև է, թե ինչ որ կարճատև, ամեն տարի փոփոխությունների է ենթարկվում, թե ոչ։ Մենք այդ դրա պատճառով ստեղծեցինք էներգետիկ հանձնաժողը քաղաքականությունից փոկելու համար այդ համակարգը, ну բավական հետաքրքիր ռեֆորմներ արել ենք այն աստիճանի, որ մեզ մոտ տարբեր երկրներից բերում էին սովորացնելու համար, թե ինչպես է պետք ցանցերը սեփականաշնորել, ինչպես է պետք տարանջատել գեներացիա ցանցերից, սպառումից, բավական հետաքրքիր մոդել է կիրառվել, եւ եթե այսօր մենք ունենք աշխատող էներգետիկ համակարգ, ապա դա եղել է հենց այդ ռեֆորմների շնորհիվ, եւ միջև հիմա դա ինչ որ չափով շարունակվում է։ Ատոմակայանի հեռանկարը, ատոմակայանը պետք է մաքսիմալ մի քայլ հետ գնամ, Հայաստանը պարտավորվել էր փակել ատոմակայանը դեռ 95 թվականին, եւ Ռազդանի 5-րդ բլոկը սկսեց վարկավորվել IBRD-ի կողմից այն պայմանով, որ նա կառուցում է, ատոմակայանը պետք է փակվի։ Այն ժամանակ ես ուղղակի պրոցեսը դադարեցրել եմ, կանգնեցրել եմ 5-րդ էներգոբլոկը, մենք կոնսերվացիա ենք ենթարկվել չինացիների հետ, հասել ենք նրան, որ ատոմակայանի փակելը օրակարգից հանել ենք Եվրոմիության հետ, պայմանավորվել ենք եւ բավական լուրջ ծախսեր է արվել ատոմակայանի անվտանգությունը ապահովելու համար։ Միայն որից հետո, այսպես տարանջատելով ատոմակայանի փակումը 5-րդ բլոկի հետ, 5-րդ բլոկը ավարտեցինք արդեն Ռուսաստանի Գազպրոմի հետ միասին, Գազպրոմի ֆինանսավորմամբ։ Սա եղել մեր քաղաքականությունը։ Իմացեք, շատ հավանական է, որ ատոմակայանը փակված կլիներ շատ վաղուց։ Ժամկետներ էր ֆիքսված, թե երբ պետք է փակվեն։ Հիմա մենք անելու ենք ամեն ինչ ատոմակայանի կյանքը երկարացնելու համար, անկասկած։ Հասկանում ենք, որ այս քաղաքը կառուցվել է ատոմակայանի շուրջ։ Հասկանում ենք, որ քիչ է աշխատատեղերի առումով ատոմակայանը, և հատկապես կանանց համար պետք է աշխատատեղեր ստեղծել մեծամորում։ Հասկանում ենք, որ այսպես մոնոքաղաքի այս մշակույթը երբ որ կա, երբ որ մի գործարանի հետ է հիմնականում կապված քաղաքը, յուրահատուկ խնդիրներ են առաջանում, և այստեղ պետությունը պետք է նման քաղաքների կողքին կանգնած լինի։ Ինձ ասում են, որ դուք ունեցել եք մի սպորտային կառույց, հատուկ ասում են, շատ խայտառակ վիճակում է այսօր, գրեթե չի աշխատում, ասում են, որ ուղղակի նաև զբաղվելու տեսանկյունից, եւ զբաղվածություն, եւ զբաղվելու տեսանկյունից բավական խնդրեմային այսօր քաղաք։ Եվ ըստ էության, իմ պատկերացմամբ այս տարիներին այդ տեսանկյունից բան չի ավելացել, բան չի փոխվել։ Ես մի քիչ երկար պատմեցի այս, քան ուղղակի կապեցի ձեր հարցը ատոմակայանի հետ, ենթադրում եմ, որ դա ձեզ պետք է հետաքրքրեր, դրա համար մի քիչ երկար էր պատասխանը։ Պարոն նախագահ, ինչու նշեցի, որ ոլորտի պատասխանատուն պատմաբան է, որովհետև նշանակվելով նախարար աշխատելով ոլորտում 2020 թվականի նոյեմբերի խայտարակ, նոյեմբերի 9-ի այդ խայտարակ դեպքերից հետո, երբ մարդիկ ինչ-որ ձև փորձեցին իրենց ձայնը բարձրացնել, նույն բարձրավոր տեղեկությունների տնօրենի տեղակալին և ֆինանսական բաժնի պետին, որոնք իմ եղբայրներն են, ուղղակի կոմենտ գրելու համար ազատում են աշխատանքից։ Այս մեկ կարևոր պայման, անցնենք առաջ, հույսով եմ, որ ձեր թիմը գալով քաղաքական դաշտ չի վարվի այդպես, նախ առաջինը, երկրորդը տեղ կտա կարևոր կադրերին,
Եվ ամենակարևորը, անցնենք թեման, այսպես մի պարբերությամբ ուզում եմ ասեմ, հայտնի լայվից ես եմ երկրի գլխավոր հրամանատարը, հայտնի ասուլիսից Ստեփանակերտի օդը 2016 թվականին պաշտպանված չէր, Արցախի օդը հիմա պաշտպանված է, եւ հայտնի նորից նույն մեկ ուրիշ պաշտոնատար անձի նոր պատերազմ, նոր տարածքներ, խոսքս կոնկրետ առարկայացնեմ, Նիկոլ Փաշինյան, Արայիկ Հարությունյան եւ Դավիթ Տոնոյան, ինձ թվում է, որ այս ամենը վերջանալուց հետո երկրում կհաստատվի խաղաղություն, նորից չեն լինի սևեր եւ սպիտակներ, մենք չենք նշի մեղավորին, չենք պատժի մեղավորին, դուք, մենք ասելով ես ոչ մի ակնկալիք չունեմ, ես աշխատում եմ, ապրում եմ, այլ բան չեմ ակնկալում, դուք չեք ձեր թիմի մեջ ընտրի մեկին մեղավոր, եւ ասի սա է մեղավոր, ու գնան այն դատավարությանը, որին որ դուք արժանացաք, եւ վերջում պարզվեց այսպես. Ամբողջ ազգը սպասում է մի հարցի պատասխանին, անուններ, ովքեր են դավաճանները, եւ ոնց դրան ենք սպասում, պարոն նախագահ, այսքանով լրապակ եմ։ Ես ուղղակի ստեմ մեկ բան պետք է ավելացնեմ, բազմաթիվ քաղաքական ազատումներ եղան աշխատանքներից, բազմաթիվ քրեական գործեր հարուցվեցին գյուղապետերի վրա, ես հիմա այս առիթը օգտագործում եմ հայտարարելու համար, որ այդ ամենը վերանայվելու է քաղաքական նպատակներով գյուղապետերի վրա, դպրոցի տնօրենների վրա, լայք դնելու համար աշխատանքից ազատելու։ Մենք ոստիկաններ ունենք, որ ուղղակի երիտասարդ ոստիկանը սպա է ոստիկանությունը, ինչ որ մի լայք է դրել, հաջորդ օրը ասում են դիմը դգրի գնա։ Ամբողջ այդ պրոցեսը վերանայվելու են, եւ այն մարդիկ, որոնք ազատում էին քաղաքական ենթատեքստով, այդ մարդիկ իսկապես պատժվելու են եւ արժանային պատժման։ Շնորհակալություն։ Անցնելով առաջ հաջորդ հարցը, հարցի համար Արսեն Հակոբյան, բայց նորից պետք է խնդրեմ հնարավորինս սեղմ եւ դիպուկ։ Հանում եք հարցը։ Ռաչու ջան։ Բարև ձեզ, պարոն նախագահ։ Միացրած եմ։ Հարցս ուղղակի հարցի շարունակություն, որպես խոսեցիք ատոմականից եւ որպես նույնպես ատոմականի աշխատակից, հետաքրքրում է դրա շարունակությունը այդ հարցի։ Տարբեր քաղաքական ուժեր ասում են, որ, չգիտեմ, ինչ որ նոր էներգաբլոկի կառուցում, այդ խոսակցությունը 10 տարուց ավել է կա, բայց ռեալ այսպես գետնի վրա ոչ մի բան չկա։ Դուք ինչպես եք պատկերացնում, նաև քանի որ խոսեցիք փակվելու վտանգների մասին, դրա հեռանկարները, տեսլականները ձեզ մոտ ինչպիսին են, դա է հետաքրքիր։ Հասկացա, ուրեմն փակելը լերի, այսինքն փակման եզրին էր ատոմակայանը, ասեմ, այդ պրոցեսը ուղղակի կանգնեցրել ենք, եւ որտեղ ես կրկնեմ, 5-րդ էներգոկայանի Իբիարդի կողմից ստացած վարկը փոխկապակցված էր ատոմակայանի փակման հետ, այսպես էր ծրագիրը։ Մենք ուղղակի իրարից տանանջատել ենք, հրաժարվել ենք փակել, հետո բլոկը կառուցել ենք, ավարտել ենք բլոկի կառուցումը ուրիշ գումարներով, եւ ատոմակայանը շարունակեցին կյանք։ Հիմա նոր էներգոբլոկի մասին, նայեք, ընդհանրապես գեներացիայի մեջ ոչ մեկը գումարներ չի դնելու, բլոկը չի կառուցելու, եթե չկա պայմանագիր, թե ով է այդ հոսանքը առնելու, եթե խոսքը գնում է մասնավոր ներդրումների մասին։ Խոչընդոտը սա է, նոր ատոմակայանի հոսանքը լինելով ավելի թանկ, քան այսօրվա, որտեղ ամորտիզացիայի հարց կա, այդ գիտակցում ենք։ Կարող է սա օրակարգ մտնել նոր բլոկի շինարարությունը, դա շատ լավ կլներ Հայաստանի համար, կարող է օրակարգ մտնել, եթե մեզ հաջողվի նաև այդ հոսանքը վաճառել Հայաստանից դուրս, ոչ միայն Հայաստանի ներսում, եւ այդ դեպքում պայմանագրերով ապահովված այսպես ծավալի վաճառքը հնարավորություն է տալու խոսալ նոր բլոկի շինարարության մասին։ Ես գիտեմ, որ մոտ մի
7-8 տարի առաջ փորձել են պարոն Էռնիկյանին ներգրավել նոր ատոմակայանի նոր բլոկ կառուցելու գործին, բայց ոչ մեկը չէր երաշխավորում, թե այդքան հոսանք կգնվի։ Իսկ սա նշանակում է, որ այդի գործը հոսակություններից են կողմ չի գնալու։ Ուրեմն սա է, մենք պետք է գեներացիայի հարթակ դառնանք Հայաստանի համար, և գեներացիայի հարթակ լինելով մենք այդ դեպքում կարող ենք նման պայմանագրեր ունենալ մի մասը ներսից, մի մասը դրսից, և արդեն այդ պայմանագրերի հիման վրա կառուցել բլոկ։ Բլոկը կառուցելը խնդիր չի, և փողը գտնելը խնդիր չի, եթե դու ունես հոսանքի վաճառքի տեղ։ Ամբողջը սա է։ Ես կարծում եմ, հիմա մեր ուշադրությունը պետք է լինի անվտանգ շահագործման, պետք է հասկանանք, քանի տարով է կարելի երկարացնել, և որից հետո ավելի պրագմատիկ ձևով նայել, հիմա արժի գնալ նոր բանի վրա, թե ոչ, որովհետև մենք ունենք ավելցուկ գեներացիայի հզորություն Հայաստանում արդեն այսօր։